Մինչև ես մեյքափ անեմ, եկեք մի բան ասեմ, որ շատերին հաստատ դուր չի գա, բայց էս հասկանալը կյանքում կարա շատ օգնի։ Քո աշխատանքը պարտադիր չի, որ լինի քո ամենասիրած բանը։ Պարտադիր չի, որ ամեն օր քեզ դուր գա, ոգեշնչի, ուզենաս անդադ անել։ Աշխատանքի հիմնական երկու ֆունկցիան էն ա, որ փող բերի ու անելուց ահավոր վատ չզգաս։ Վերջ, էդքանն արդեն հերիք ա։ Էդ «գտիր քո կոչումը ու էլ կյանքում չես աշխատի» խոսքերը շատ սիրուն են հնչում, բայց իրական կյանքում շատ դեպքերում ուղղակի ռոմանտիզացված են։ Եթե նույնիսկ ամենասիրածդ բանը վերցնես, օրինակ, ամենասիրածդ ուտելիքը ուտես ամեն օր ու անես էդ փողի համար, մի պահից հետո հաստատ հոգնեցնելու ա։ Յուրաքանչյուր սիրածդ բանը, եթե դառնա պարտադիր, դեդլայններով, ճնշումով, պատասխանատվությամբ, լրիվ ուրիշ զգացողություն ա լինելու։ Դրա համար աշխատանքի նպատակը առաջին հերթին էն ա, որ քեզ պահի, քո բեյսիկ կարիքները փակի ու քեզ հոգեպես չսպանի։ Եթե աշխատանքդ քեզ կերակրում ա ու չի քանդում, ուրեմն դա արդեն նորմալ աշխատանք ա, ու էդ քիչ բան չի։